Մեր ընկերությունը զբաղվում է ալկոհոլային խմիչքների լայնածավալ արտադրությամբ։ Արտադրության մեջ հիմնական շեշտը դնում ենք կոնյակի, խաղողի գինու, մրգային գինիների, մրգային օղիների արտադրության վրա։ Ընկերությունը նույնականացման միջոցներով թվային դրոշմավորումը սկսել է կիրառել 2023-ի հոկտեմբեր ամսից, երբ պարտադիր դարձավ ալկոհոլային խմիչքների դրոշմավորումը։ Սկզբից պիլոտային սկսեցինք մի քանի արտադրատեսակի մասով, այնուհետև արդեն լայն կիրառում սկսեցինք մնացած ապրանքների մասով։ Գործընթացի ներդրմամբ մենք ձեռք բերեցինք տեխնիկա, նոր էլեկտրոնային ծրագրեր գնեցինք, աշխատողներին ուղարկեցինք վերապատրաստման եւ այս ամենի արդյունքում եւ մեր աշխատանքները էլ ավելի դարձան էլեկտրոնային եւ թափանցիկ եւ ընդհանուր աշխատանքը դարձավ էլ ավելի հարմար մեզ համար։ Երբ որ մենք էլեկտրոնային հարթակից ներբեռնում ենք այդ data matrix կոդերը, այնուհետև տպագրության աշխատանքներ են կատարում։ Ուղարկում ենք արտադրություն, ապրանքների վրա վերջնական փակցվելով մենք արդեն ինֆորմացիա ենք տալիս հարկային համակարգին կոնկրետ data matrix-ը, որ ապրանքի վրա ինչ կոդ է փակցված, այսինքն հստակ ինֆորմացիա, կոնկրետ կոդը կոնկրետ ապրանքի վրա է փակցված։ Համակարգի վերջնական ներդրումը կբերի նրան, որ շուկան դուրս կմղվի կեղծ ապրանքներից, սպառողը վերջնական հստակ իր հեռախոսի միջոցով կարողանա ինֆորմացիա ունենալ ապրանքի բաղադրության մասին, արտադրողի մասին, ապրանքը երբ է արտադրվել, ում կողմից, ինչ ժամանակահատվածում եւ ինչ փուլերով է անցել։ Մենք ինքներս էլ ենք կարում արտադրական պրոցեսում վերահսկել, որպեսզի ոչ մի դրոշմապիտակ կոնկրետ եւ ոչ մի արտադրանք չկորի։ Սա եւս մեկ շանս է վերահսկելու քո թողարկած արտադրանքի քանակությունը։ Մենք քանի որ հանդիսանում ենք եւ ներմուծող ընկերություն, նախկինում ավելորդ ծախս էինք անում, հայաֆիկացման այս ստիկերներն էինք տպագրում, այդ աշխատանքը բավականին մեծ էր։ Հիմա այս ծրագրի ներդրմամբ էլեկտրոնային հարթակում մենք ինֆորմացիա ենք ներբեռնում կոնկրետ ապրանքի բաղադրության մասին եւ արդեն հեշտ եւ հասանելի ձևով արդեն սպառողը ստանում է ինֆորմացիա ապրանքի բաղադրության մասին։ Ծրագրի ներդրման վերջնարդյունքում մեր արտադրանքի ծավալները էապես կավելանան, քանի որ ստվերը կկրճատվի, շուկան կեղծ ապրանքներից դուրս կմղվի եւ արդյունքում պետական բյուջեի վճարումները էլ ավելի էապես կավելանան։ Մեր ընկերությունը գիտակցում է, որ յուրաքանչյուր բարեփոխում ի վերջո բերում է Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը, հզորացմանը, հետևաբար այդ ճանապարհին հանդիպող բոլոր դժվարությունները հաղթահարելի են։